Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ։ Մերձավոր Արևելքում իրավիճակը լարված է։ Մի կողմից Գազայում պատերազմական իրադրությունն է, մյուս կողմից Իրանի եւ Իսրայելի միմյանց դեմ հնչող կոշտ հայտարարություններն են։ Այս ամենի ֆոնին սպասողական եւ անհանգիստ իրավիճակ է նաեւ Լիբանանում։ Իրադարձությունների ինչպիսի զարգացում է սպասվում եւ արդյոք այս լարվածությունը կտեղափոխվի նաեւ Լիբանան։ Այս թեմայի շուրջ այսօր տեսակապով կզրուցեմ Ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր միջազգայնագետ Շահան Գանտահարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Գանտահարյան, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարև ձեզ, ես նույնպես։ Պարոն Գանտահարյան, Իրանի եւ Իսրայելի միջև լարվածությունը մեծացել է։ Ինչու է այս ամենի կիզակետում հայտնվել Լիբանանը։ Գիտեք, հարցերը փոխկապակցված են եւ Գազայի պատերազմը եւ Լիբանան-Իսրայել միջսահմանային ռազմական փախումները քրեթե զուգահեռ միաժամանակի ընթացքում գերտան եւ այն երևույթները, որոնք Գազայի մեջ դիքրանցվին, նույնը նաև մենք այստեղ դեսանելի դառնանք սկանք հարավային Լիբանանի մեջ։ Խնդիրը ամբողջ այն է, որ նույնիսկ գործողությունները որոշ չափով փոխկապակցված են, ինչպես նաև հրատարակի ուղղությամբ տարվող աշխատանքները, որտեղ այս վերջին մակրոցողականության առաջ բոլորս գիտենք, որ միջազգային ընտանիքի ճնշումը հատկապես Միացյալ Նահանգներու գողմերուն եւ այս բարակային հարավելապար Իսրայելի վրա, որովհետեւ ընդունին հրատարակի գեդերի շուրջ համաձայնության հանքին եւ ապկե ամիջապես նախորդեց ադոր, ուրեմն Իսրայելի գողմը քրեթե միաժամանակյա երկու գործողություն, առաջինը Բեյրութի հարավային արվարձաններում մեջ Հեզբոլլայի ռազմական խորհրդի ամենահեղինակավոր թեմքի սպանություններ, երկրորդը Թեհրանի մեջ Համասի թիմեկ թեմքի սպանությունը։ Այսինքն գար միդում հադուկ, ուրեմն քաղաքականություն, եթե կարելի է այդպես փոխանցել, հրատարակի այդ ճնշումներն որոշ շեղում արձանագրելու, որովհետև Գոլանի ուղղությամբ արձանագրված հրդիրագործումը Թել Ավիվը լիարժեք օգտագործեց մեղադրանքներն ընչեցուց Հեզբալլայի հասցեին, ասելով, որ օգտագործված հրդիրը Իրանյան արտադրատեսակ է, եւ այդ բոլորի ֆոնին ուրեմն նաեւ իբրև պատասխան գործողություն եղան Բեյրութի հարավային արվարձանի հրդիրագործումը եւ Թեհրանի մեջ Համասի ղեկավարի սպանությունը։ Այս բոլորը իրավիճակի շեղում արսանակվեցին, ընթացքի շեղում եւ գդրուկ ուրեմն սրեցին մթնոլորտը իրավիճակը։ Հիմա այս պահի դրությամբ Դագավին ուրեմն մեղադրանքները, սպառնալիքները այս բոլորի առաստաղ այնքան բարձրացած է, որ անհանգստություն կա բնականաբար, որովհետեւ շատ կխոսվի եւ սպառնալիքներ մեջ կա եւ նաեւ վերլուծումներում մեջ կա, որ պատերազմը գտնա այս թիրախային բազմագետային տրվածքի ընդեղափոխվի թեպի ավելի բաց պատերազմ, ավելի լայնամասշտաբ լայնազավալ պատերազմ։ Իհարկե նաեւ զսպիչ գործոններ կան այստեղ աշխատող, բանակցություններ կան փաստորեն, ինչպես ճարաշտուկան նշեցի, սպասողական քերթ լարված վիճակ է, որովհետեւ պաշտոնական հայտարարությունները կսպառնան, օրինակ Իսրայելը անվերջ կսպառնա մեծ գործողություն իրականացնել Լիբանանի մեջ, առանց նշելու աշխարհակությունը Հեզբալլայի դեմ, բայց Լիբանանի մեջ նախատեպերը կան, հարավային հատվածը չէ միայն, որ իսրայելյան հարձակումներով թիրախ դարձած է, ընդառաջ Լիբանյան այլ շրջաններ, ինչ որ նաև անակցությունը ստեղծած է երկրի մեջ, առավել եւս երկու հանգամանք, այն որ օդար օտանավային ընկերությունները արգախած են իրենց ծրիչքները, բնականաբար ադիգակեր խջողված իրավիճակը ստեղծած է օտագերանին մեջ, եւ անշուշտ օդարերգիա տեսանություններով հորդորները գոչեր իրենց քաղաքացիներուն անհավաղ լկելու լիբանյան տարածքները։ Այս բոլոր հանգամանքները նկատի ունենալով կարելի է ասել, որ անհանգիստ սպասողական կեր լարված իրավիճակ է Լիբանանի։ Այսինքն կարծում եք, որ այս պատասխան գործողությունները, եթե լինեն, կատարվեն, արդյոք դրանք կփոխեն ռազմական գործողությունների աշխարհագրությունը տարածաշրջանում։ Գախում ունի, որ պատասխան գործողությունները, որովհետև գիտեք, պատասխան գործողություն, որ ասենք, ասիկա անվերջանալի շփտա է
Իսրայելը գսե, որ ինքը կհակատարձե, հետո Իրանը ազգալան գսե այդ հակատարձության հակատարձությունը, ես անվերջանալի այս շղթայական ընթացն է, որ կշարունակվի։ Շատ բան գախում ունի գործողություններու փնույթեն, տեսակեն, թիրախեն, և նաև գախում ունի այլ հանգամանքը, որ գոմերը իրենք առաջադրեն, այսինքն առաջադրած են միջ սահմանային, ռազմագետային, թիրախային սահմանապակը վերածելու համապարփակի համընդհանուրի լայնածավալի, թե ոչ։ Եվ երրորդ գարձեմ ամենակարևոր հանգամանքը, որտեղ ի վերջո այս տարածաշրջանի մեջ այս ռազմակահակական իրադարձություններու ընդհանուր ղեկը երկու գլխավոր խաղացող պետք է նկատի ունենանք այս ղեկավարման մեջ, այս ամբողջ գործընթացները, մեկ կողմը Միացյալ Նահանգներն են, մյուս կողմը Իրանն է։ Հիմա Իրանը ինքը հակատարձելու կարգավիճակի մեջ է, որովհետև իր տարածքին վրա խփված է ուրեմն Համասի ղեկավարը, Համասը, որ նաև իրասնության ներքո գործող գազմագերություն է։ Եվ Բաշխարական Վաշինգտոնի հայտարարությունները, եթե նկատի ունենանք, խարն ուղերձներ կպարպակեն իրենց մեջ, որովհետև Բետկարդուղարը առաջին անգամը չէ, որ սկսե, որ իր երկիրը պետք է պաշտպանե իր ռազմավարական գործընկերոջը Իսրայելին, բայց միաժամանակ նաև գողորդորե, որ մակլցում չարձանակրի, այսինքն պատերազմը չստանա տարածաշրջանային բնույթ։ Այս առումով ճնշումները հիմա զորացած են Իրանի վրա, և Միացյալ Նահանգները անվերջ կխոսին զսպվածության մասին, եթե պատասխան պիտի լա, այդ պատասխանը պետք է լա ուրեմն չափավոր սահմանապակ, որպեսի նաև Իսրայելը համարժեք պատասխանով նոր արգազախմբության չիթիմ է։ Գիտեք, շատ հետաքրական էր Բլինքենի վերջին հայտարարությունը, ասելով, որ Համասի ընդրված նոր ղեկավարը ունակ է հրատատար հաստատելու Գազայի մեջ, ազատ արձակելով պատանդները։ Այս ինչ կնշանակե, որ ամբողջ պատասխանատվությունը հրատատարի հաստատման Միացյալ Նահանգները կտեղադրեն Պաղեստինյան կողմի այս պարակային Համասի ուսերում, անշուշտ անմիջապես նշելով այն հիմնական պայմանը, որ պետք է Համասը ազատ արձակե իր մոտ գտնվող իսրայելացի պատանդները։ Այնտեղ նաև կար երկրորդ կարևոր փաղաթիչ այս հայտարարության մեջ, այն առումով, որ Յահյա Սինվարը, այսինքն նոր ղեկավարը, եղած է և կշարունակի մնալ հիմնական որոշում գայացնողը հրատատարի։ Գիտեք, որ Սինվարը հիմնականի մեջ գլխավոր պատասխանատուն էր այս Համասի վերջին հարձակման պատճառով Գազայի այս պատերազմը կորուկեցավ։ Ուրեմն, ասելով, որ եղած է և կշարունակի մնալ հիմնական որոշում գայացնողը, կնշանակի, որ սպանվող ուրեմն Իսմայել Հանիեն պարզապես փանակցողն է, ստերության որոշում գայացնող այս նորանդիր նախագահն է։ Այս բոլոր հանգամանքները նկատի ունենալով գա նաև լուր ուղերձը այն առումով, որ ամբողջ պատասխանատվությունը հրատատարի հաստատման ոչ թե Իսրայելի վրա է, այլ Համասի վրա է։ Բայց ինչու՞ կսեմ, որ խառն ուղերձներ են, թրքական մամուլը ուշագրավ հրավարագումներ կատարեց առայն, որ Թուրքիայի վրայով Իրան մեկնածեն ամերիկացի պարսասիջան բաշխանադարներ, դիվանագետներ, որպեսի փանակցություններ վարեն իրանյան իշխանություններով հետ պատերազմը սահմանապահելու և չտանելու թևի լայնամասշտաբ լայնածավալ պատերազմի։ Այդ հրապարակումներում մեջ, ըստ թրքական մամուլի, պետք է նկատի ունենալու, որ առաջինը Բլինքենի նշանակական հայտարարությունը, նույնիսկ մամուլի թողարկած հրապարակում է, որուն ճշմարտացիությունը գրնա խնդրու առարկա հնդալ, բայց հետաքրական է այն բաժինը, որ նաև այդ նյութերում մեջ երևաց հատուկ մաս, ուր ամերիկացիները իբրեթե փոխանցած են իրենց բաշխանակիցներում, որ Նետանյահուն դուրս եկած է վերահսկողությունը։ Այսինքն, Համասի ղեկավարը ունակ է հրատատար հաստատելու, Իսրայելի վարչապետը անվերահսկել, այսինքն դարձյալ այստեղ ակնկալությունը, պատասխանատվությունը մեկ կողմը է, և այդ մեկ կողմի վրա ազդեցություն ունեցող հիմնական երկիրը Իրանն է։ Այդ համար նաև Իրանեն կակնկալեն չափավոր պատասխան
ամասեն գագնգալ են բաղդանտերու ազատարձակում, որպեսի հրատատար գնգվի։ Եվ որովհետև անվերջանալից սևով և փող կաբացվին այս խոզնտասը, այսինքն գազայի հրատատարը ինքնին պիտի առաջնորդ թե հարավային Լիբանանի մեջ հրատատարի, ենթադրվի նաև, որովհետև խնդիրը պաթետային է, փող կաբացված է, ցանցային է, տարածաշրջանային է, թեկուզ սահմանապակ տիրախային, ենթադրվի, որ իր հերթին նաև գարմիր ձովու հարձակումները, Եմենի հուսիների հարձակումները, կամ իրանյան ներողություն, իրաքյան որոշ հենագետերու հարձակումները կհանգին և համեմատաբար գանկար կարդեն այս բոլոր ռազմական խորզընտասները։ Ուրեմն, սել գուզեմ, որ ճիշտ է հայտարարություններու սպառնալիքներու առաստաղը աննախադեպորեն բարձրացած է, թիմացը սակայն գայն զսպիչ խորզումներ, փանակցություններ, և եթե նկատի ունենանք տարածաշրջանի մեջ գլխավոր խաղացողներու հիմնական թերակատարությունը ընդհանրապես ռազմաքաղաքական իրադարձություններու ընդհանուր համապատկերի, գդարվինք մտածելու, գարաշնորտվինք մտածելու, որ նաև նախատրյալներ կան, որ այս մարտադրությունը շարունակվի և ոչ թե պատերազմական պախումները վերազվին լայնածավալ տարածաշրջանային ընդհանուր պատերազմ։ Ինչպես նշեցիք, ԱՄՆ-ի կողմից բանակցություններ են տարվում և Իրանի և Իսրայելի միջև լարվածությունը զսպելու համար, և նաև Գազայում հրադադարի հասնելու համար։ Կարծում եք ԱՄՆ-ն կհաջողի այս գործընթացում։ Գիտեք, այստեղ նաև ընդունելով ասեցիկությունը Միացյալ Նահանգներու և Իրանի, ուրիշ հանգամանքը ևս պետք է նկատի ունենալ։ Նետանյահուն ներ իսրայելյան լուրջ դժվարություններ ունի, խմորումներ կան, բողոքի գործողություններ կան, ցույցեր կան, հրաժարականի պահանջ կա և լուրջ ենթահող ունի Իսրայելի մեջ այսօր։ Նետանյահուն իր հայտարարած առաջադրանքները չի հաջողած կատարել։ Գազայի պատերազմը չի ավարտած, պատանդները ամբողջովին ազատ չեն արձակված, իսրայելյան բանակը չէ տեղակայված Գազայի մեջ, Համասը չէ ոչնչացած։ Ուրեմն, պետք է նաև դիտարկել գործընթացները այս համատեքստի մեջ, այն առումով, որ Նետանյահուն, եթե այս պայմաններով հրադադարի համաձայնություն տա, ավելի ևս պիտի պարտացնե իր իրավիճակը ներ Իսրայելյան, իր կառավարության գոյությունը գործելու շարունակության առումով։ Ուրեմն, հիմա որ այդ գործողությունները եղան և հակատարձելու պատասխանը բավական բարձրացավ, Միացյալ Նահանգներու այս քիչ առաջ ես կփորձեի բացատրել այն ամբողջ խարն ուղերձներով միջնորդությունը, որ կփորձե կատարել, և եթե նկատի ունենանք, ինչպես քիչ առաջ ասենք, որ տարածաշրջանի մեջ երկու հիմնական գլխավոր խաղացողը մեկ կողմը Իրանն է, մյուս կողմը Միացյալ Նահանգները, Իրանը հիմա հակատարձելու դիրքի վրա է, զսպիչ կորզոնը ստերության վերածված է Միացյալ Նահանգներում, ամբողջ պատասխանատվություն։ Գգարձեմ, որ կան նախատրյալներ, որ նախ, գիտեք, ինչու անպայման պետք է մտածել այդ նախատրյալներու մասին, որոնք առնվազն կհերացնեն պատասխանելու ժամկետը։ Սկիզբը Միացյալ Նահանգները հայտարարեց, որ ժամերու հարցը 48 ժամ դուա, ժամկետ ճշտվեցա, որ այդ հակատարձությունը պիտի իլլա անպայման։ Հետո նաև սկսան խոսիլ օրերու մասին, որ մի քանի օրվա մեջ անպայման պետք է ավելի քան շաբաթ մահացել այդ երկու գործողություններն։ Ուրեմն գողմերը և Հզբալլահի և Իրանի բարակային այդ բոլորը կհիմնավորեն, որ պետք է նախապատրաստական աշխատանք կրտա ճիշտ ադենին անպայման գլա հակատարձությունը և բացառված չի հակատարձությունը պիտի իլլա։ Մյուս կողմէ քաղաքական ընթերցումով այս զգուշացումը կնկատվի նաև ճնշումներով, ճնշումներ, որպեսի հակատարձությունը, որ լա մնա չափավոր, մնա թիրախային սահմաններում մեջ, և այնպես մջլա, որ ուրեմն վերածվի ամընդհանուր պատերազմի։ Այս ևս փող կաբացված է, այսինքն ոչ միայն Գազան և Արևային Լիբանանը իբրև ռազմական պախումներ և այդ ռազմական պախումներում մեջ ռազմախաղի կանոնները հարգելու փող կաբացումները, երևույթները տեսանելի են, նաև ուրեմն դարվող միջազգային ճնշումները և Իրանի վրա, և Իրանի ուղությամբ, և անոր իբրև արդյունք նաև Հարավային Լիբանանի, և եթե Գազայի մեջ հրադադարի հաստատումը ի վերջո
կարելի լա համացայնեցնել, այդ բարակային գգարձեմ, որ ուրեմն նաև արավային լիպանանի մեջ կտա, որդեմ իվերջո հավագան հերանգարային թեր եվս, բայց երկու կաղակական որագարկ գերևի այստեղ, առաջինը երկու բետությունն է, իսրայելյան, պաղեստինյան ագամարության բարակային, իսկ իսրայել լիպանանի բարակային, իսրայել լիպանան ցամաքային ցամանազատում, որքան սպառնալիքներու կարստաղը պարսել է, որքան թեժ են սպառնալիքները և անհանգիստ իրավիճակը ստեղծած է, բայց քաղաքական դրամապանությամբ կան նաև դիմացը զսպիչ կորզոններ, բանակցություններ, ջնշումներ, որովհետև տարածաշրջանը չներկրավվի լայնամասշտաբ մեծ պատերազմի։ Իսկ այդ քաղաքականության նախադրյալները Գերևան և այդ առարկաներում մեջ և բանակցություններում մեջ միջնորդավորված ուղղակի հիմնականին մեջ Միացյալ Նահանգներն է, որ գիտեք, թե ռազմանավեր ուղարկած է, հատիկա պասադրած է ոչ թե ավելի պատերազմի ներկրավելու առումով, այլ պատերազմը գանխարկի դելու առումով, զսպելու իբրև ճնշամիջոց, թե քաղաքական ճնշամիջոց, թե ռազմական տեսքով ճնշամիջոց։ Ուրեմն հուսանք, որ այդ զսպիչ կորզոնները կաշխատին և մարդավարություն չի փոխել մինչև հիմա տեղի ունեցած ռազմական փախումներու այս իրավիճակը։ Պարոն Գանտահարյան, իսկ ինչ իրավիճակ է Լիբանանի բնակչության շրջանում և հատկապես հայ համայնքի շրջանում, քանի որ գիտենք, որ սա կարող է նաև իր ազդեցությունը ունենալ և հոգեբանորեն և այլ առումներով բնակչության տրամադրությունների վրա, և հետաքրքիր է տեղի հայկական կառույցները, կազմակերպությունները որևէ նախապատրաստական աշխատանքներ իրականացնում են, որպեսզի պետք եղած ժամանակ օգնություն ցուցաբերեն բնակչությանը։ Այո, ուրեմն ասեմ, որ գիտեք, Լիբանանահայ համայնքը Լիբանանյան հասարակության մեկ բաղադրամասն է, բնականաբար գրե այն բոլոր հետևանքները ճգնաժամի, որոնք ընդհանրապես Լիբանանը և Լիբանանցի ժողովուրդը գրե։ Բայց այստեղ նաև որովհետև համայնքային ներդրումը, նման ճգնաժամերը յուրաքանչյուր համայնք կփորձի ինքնակազմակերպել, և Լիբանանահայ համայնքը ունի այն փորձը, անցած է քաղաքացիական պատերազմի զանազանան կրվաններն, իսրայելյան ներխուժումով ստեղծված զգացություններն, և այդ բոլորին ինքնակազմակերպելու համագարկված աշխատելու փորձ ունի ժողովրդի գարիքներուն հասնելու առումով։ Հայ քաղաքական կուսակցություններու ներկայացուցիչները շուրջ 10 օր առաջ նիստքում առած են, գնաց են տարածաշրջանի և Լիբանանի մեջ ռազմական իրադարձություններ, ադոսմե փոխելիք հնարավոր ուրեմն սենարները, և այդ սենարներում ընդառաջ նաև նախապատրաստվելու անհրաժեշտությունը, համագարկված աշխատելու Լիբանանի մեջ գործող հայ պարեսիրական միությունները ևս ուրեմն ժողովքում առած են, գնաց են, եթե ճգնաժամի պատճառով գենսաղային խնդիրները լան չուրի, էլեկտրագանության օսանքի, սնունդի, թե օրայքի, հիվանդանոցային բուժման և այլն, որտեղ նախատեպերը կան, և այդ բոլորի համար նաև գազմագերբվելու կամ հնարավոր իրավիճակներու թիմաց նախապատրաստվելու բոլոր գարելիությունները, հնարավորությունները քննարկած են։ Ուրեմն այստեղ կա նաև փորձը, կա նաև համախումբ և համագարկված աշխատելու ուրեմն նախատեպերը, և այդ նախատեպերու վրա ստեղծված ավանդույթը, և այդ ավանդույթը կգարձեմ կշարունակվի, բայց մաղթենք, որ ճգնաժամը նման աստիճաններով չի հասնիլ, որպեսի նաև կարելի լա նվազագույն վնասով դուրս գալ, արդեն իսկ բավական սպասողական առանց այդ վերջին իրադարձություններում սպասողական անորոշ այս իրավիճակի մեջ, որտեղ նաև քաղաքական անորոշություն է, և բնականաբար նաև իրեն հետևող ֆինանսական տնտեսական ճգնաժամի հետևանքները կշարունակվեն։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մենք տեսակապով միացել էինք Լիբանան, և ես զրուցում էի ազդակ օրաթերթի գլխավոր խմբագիր միջազգայնագետ Շահան Գանտահարյանի հետ։ Կհանդիպենք։